ամենավառ երևակայությամբ կենթանակերպի 3 նշան եւ այսպես. Ձկներ, ձկները հայտնի են իրենց խոր հուզականությամբ եւ կարեկցանքով, ինչը նրանց դարձնում է չափազանց հնարամիտ։ Նրանք երազելու եւ երևակայելու բնական հակում ունեն։ Այս նշանի տակ ծնված մարդիկ հաճախ զբաղվում են արվեստով, գրելով կամ երաժշտությամբ, օգտագործելով իրենց երևակայությունը, որպեսզի ստեղծեն գործեր, որոնք արտացոլում են իրենց ներաշխարը։ Ուրիշների էմոցիաները բացահայտելու նրանց կարողությունը նրանց դարձնում է հիանալի գերողներ եւ պատմողներ։ Երկվորյակներ։ Երկվորյակները հայտնի են իրենց վառ երևակայությամբ եւ ինտելեկտուալ հետաքրքրասիրությամբ։ Որպես օթային նշան, երկվորյակները հակված են մտածելու շրջանակներից դուրս, ինչը թույլ է տալիս նրանց օրիգինալ եւ նորարար գաղափարներ ունենալ։ Իրերը տարբեր տեսանկյուններից տեսնելու նրանց կարողությունը նրանց դարձնում է մեծ նորարարներ եւ ստեղծագործողներ։ Երկվորյակները սիրում են ուսումնասիրել նոր գաղափարներ եւ հաճախ հայտնվում են ստեղծագործական նախագծերի կենտրոնում։ Արյուծ. Արյուծները հայտնի են իրենց կրեատիվությամբ եւ դրամատիզացնելու հակումներով։ Լինելով կրակի նշան, արյուծն ունի ուժեղ ներքին կիրք, որը սնուցում է նրա երևակայությունը։ Բեմի եւ գեղարվեստական ինքնադարձևորման հանդեպսերը հաճախ նրանց տանում է դեպի թատրոնի, կինոյի եւ վիզուալ արվեստների աշխարհ։ Արյուծները սիրում են լինել ուշադրության կենտրոնում եւ օգտագործում են իրենց երևակայությունը ուրիշներին տպավորելու եւ զվարճացնելու համար։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։